Aber das ist nicht geil, nicht? Kannst du nicht. Ah ja, du kiere Israel um geht noch mehr, wo bist du? Որպես հյուրեմ եկե, իմ նաև ոչ մենակ հյուրը կոնկրետ մի աշխատանք եմ անում, որի մասին կլռեմ, կներեք, ամեն բան չի, որ կարելի է բարձրաձայնել, բայց բացի դրանից ասենք նաև ես նպատակ ունի, եթե հնարավորություն, թե ասենք ստեղ Սփյուռքի ժողովրդի հետ հանդիպեմ, որպեսզի փորձենք կազմակերպենք մեր կուսակցության ներկայությունը այստեղ, սա ասենք նպատակներից մեկն է։ Այո, նայրա, ինչ որ հարց էր ուզում տալ։ Իմ հարցը ամենակարևորը ոնց կարելի է հնարավորություն ստեղծել, որ Սփյուռքն էլ իրավունք ունենա իր ձայնը տա գալիք ընտրություններ։ Գիտեք, ես մի քիչ ուժի ավելի մի համառոտ ասեմ, Հայաստանը հիմա մի սկսած խորհրդային տարիներից մի հիմա համակարգ ունի, երբ որ փոխապես կստանում են Սփյուռքին և վերջ, հետո մոռանում են։ Մեր գործակցությունը արմատապես դրան դեմ է, այո, Սփյուռքը կարող է օգնել, բայց Սփյուռքը պետք է մասնակցի նորմալ թե քաղաքական, թե տնտեսական կյանքի մեջ։ Այդ իսկ պատճառով նախատեսում եմ, որ ազգային ժողով, որ այսօր ես չեմ համարում ազգային ժողով, սա ինչ-որ հավաքածուի ով շահեց, եկավ մեզ մաս իրանք նստեցին, օպոզիցիան նստեց, սրանք գոռացին, նրանք վերջը իրենց ընդունեցին, չէ։ Այդպես դուր չի լինի, ասենք այդ կետերից մեկն է ազգային ժողովի ներսեր լինելու, որ պետք է լինի իսկապես ազգային ժողով, այսինքն վերանում է կուսակցությունների ներկայացությունը ազգային ժողովում, բայց ասենք ամեն մասնագիտության կողմից կան 2-3 հոգի, ովքեր ընտրված են այդ ժողովրդի կողմից, չէ, իրեն մասնագետների կողմ, և նրանք են նստում ամբողջ ազգային ժողովը զբաղացնում։ Այնտեղ կան և բանվորներ, և գյուղացիներ, և գիտնականներ, և կոմպոզիտորներ, և այլ, այս բոլոր շրջանակը ասենք դիմում։ Ու չկա, որ մեկը ունի ավել, մեկը ունի քիչ, իրանք են որոշում։ Երկրորդ պալատը, որ ստեղծվի, դա նաև որ լինի Սփյուռքի երկրորդ պալատը ներկայացուցիչներով, որ ցանկացած հարցեր ինչ էլ լուծվում է, ինչ էլ որոշվում է, դեզ երկու պալատների համապատասխան գործի, այսինքն Սփյուռքը պետք է մասնակցի և տնտեսական, և քաղաքական կյանքի մեջ ամբողջ քեզի դիտակցելու։